Բարև ձեզ։ Առցանց առավոտի ուղիղ եթերում Դեմ առ դեմ հաղորդաշարն է։ Մեր հյուրերն են Ազգային ժողովի պատգամավորներ, Հանրապետական խմբակցությունը ներկայացնող Լևոն Մարտիրոսյանը եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ներկայացնող Վահե Ինֆիաջյանը։ Ես Նելի Գրիգորյանն եմ։ Այսօր մենք կզրուցենք Հայաստանի ներքաղաքական օրակարգի թիվ 1 խնդիր ընտրական օրենսգրքի նախագծի մասին։ Պարոն Մարտիրոսյան, հարցս ձեզ ուղղեմ առաջին։ Ընդդիմադիր քաղաքական ուժերի ներկայացուցիչները դժգոհում են, ըստ իս արդարացիորեն, որ ընտրական օրենսգրքի նախագիծը Վենետիկի հանձնաժողով ուղարկելուց առաջ նախ պետք է հայաստանյան հասարակական եւ քաղաքական դաշտում քննարկվեր, քննարկումներ չեղան։ Իշխանությունները, որոնք նոր սահմանադրությամբ նոր մոտեցումների մասին էին խոսում, փաստորեն շարունակեցին իրենց նախորդ թաքուն գործելաոճը։ Ինչու՞։ Ընտրական օրենսգրքի քննարկումը սկսվել է արդեն մեր հասարակական քաղաքական դաշտում, հիմա է դրա ժամանակը, արդեն շրջանառության մեջ է դրված այն ազգային ժողովում, քննարկվել է կառավարության կողմից, Վենետիկի հանձնաժողով ուղարկելը մեր պարտավորությունների շրջանակում է Եվրոպայի խորհրդի առջև, որտեղ դա Եվրախորհրդի մասնագիտացված մարմինն է, որը հետևում է եւ մեր եւ մյուս անդամ երկրների օրենսդրությանը, մարդու իրավունքների հետ կապված, իրավական պետության եւ այլն։ Ինչով է պայմանավորված, որ ուղարկվել է Վենետիկի հանձնաժողովին ավելի շուտ, քան ներկայացվել է հանրության դատին, ժամանակի սղության հետ կապված, որովհետև մենք 1 տարի հետո ունենալու ենք խորհրդարանական ընտրությունը, պետք է հնարավորինս սեղմ ժամկետներում հասցնեինք ուրեմն բոլոր ընթացակարգերը անցնել եւ Վենետիկի հանձնաժողովին ուղարկել եւ ընդամենը դրանով է պայմանավորված, եւ կարծեմ հեղինակները դրա մասին արդեն խոսել են, որ ընդամենը ժամանակի սղության հետ կապված եւ նույնիսկ Վենետիկի հանձնաժողովին ուղարկվելուց հետո բազմաթիվ փոփոխությունների է ենթարկվել հեղինակների կողմից, կառավարության կողմից հաստատվելուց հետո էլ հիմա այդ փաստաթուղթը փոփոխությունների է ենթարկում, էլ չեմ ասում, որ ազգային ժողովում քննարկումների ժամանակ, երբ մեր գործընկերները իրենց դիրքորոշումները կարտահայտեն, իրենց առաջարկները կներկայացնեն, բազմաթիվ փոփոխություններ կենթարկվեն, այնպես որ դեռ գործընթացը ամենայն սկզբնական փուլում է։ Պարոն Մարտիրոսյան, տրամաբանական չէ, որ վերջնական տարբերակը Վենետիկի հանձնաժողովին ուղարկվի։ Ամբողջ խնդիրը այս է։ Հիմա այս փուլերում պիտի դարձյալ փոփոխություններ լինեն, գուցե դրանցից որևէ մեկը արդեն չի համընկնելու Վենետիկի տեսակետին։ Սա նորություն չէ, մենք մեր օրենսդրությունը, մեր հիմնական այսպես առանցքային օրենքների նախագծերը սահմանադրական փոփոխություններից սկսած մյուս կարևոր ուղարկել ենք Վենետիկի հանձնաժողովի եւ այո, միգուցե կարելի էր ուղարկել, բայց կրկնում եմ, ժամանակի խնդիր է ավելի շատ, քան թե որևէ տեսակի այլ տիպի խնդիր քաղաքական եւ այլն։ Փաստորեն ոչինչ չի փոխվում մեր քաղաքական օրակարգում, Վենետիկի դաբրոն շարունակում է ավելի կարևոր մնալ։ Բայց սա մեր պարտավորությունների շրջանակում է եւ Վենետիկի հանձնաժողովը, եթե տեղյակ չեք, այնպիսի մի մարմին չի, որ ամեն օր նա նիստ է ունենում, եթե չեմ սխալվում, 2 ամիսը մեկ է նիստ գումարում, հաջորդ նիստը լինելու է մարտի կեսին, մյուսը մայիսի կեսին, այնպես որ պետք է հնարավորինս շուտ ուղարկել։ Լավ։ Պարոն Էնֆիաջյան, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը սատարեց սահմանադրական բարեփոխումների գործընթացին, որովհետև հավատաց նոր Հայաստան կերտելու իշխանությունների խոստումներին։ Այս ընտրական օրենսգրքի նախագիծը, որը փաստորեն անկյունաքարային է լինելու մեր երկրի հետագա բարեփոխումների ճակատագրում, որքանով է արդարացնում այս նախագիծը ընդդիմադիր Բարգավաճ Հայաստան կուսակցության սպասելիքները։ Նախ, քանի որ դուք նախաբանով սկսեցիք սահմանադրական փոփոխությունների հետ կապված, բարեփոխումների հետ կապված, այո, մենք սահմանադրական փոփոխությունների մեջ տեսել ենք այն դրական կետերը, որոնք որ արտացոլում են Բարգավաճ Հայաստան կուսակցության ծրագրային դրույթները, եւ դա է եղել մեր հիմնական դրդապատճառը, եւ մենք հավատացել ենք մեր ծրագրային դրույթներին, մեր տարածքային կառույցներին, այն համագումարում ընդունված ծրագրային դրույթներին եւ գնացել ենք բնականաբար այդ ճանապարհով, այդ զուտ սահմանադրական փոփոխությունների հետ կապված։ Եւ քանի որ սենց մի փոքր նախկին գործառույթներից խոսվեց, Վենետիկի հանձնաժողովում անցած այս ճանապարհով, ես կարծում եմ, եթե մենք մի փոքր էլ էլի հետ գնանք, որպեսզի շատ ավելի առաջ կարողանանք գնալ, բայց ամփոփել այդ անցյալում տեղի ունեցած գործընթացները, բնականաբար սահմանադրական փոփոխությունների ժամանակահատվածում անընդհատ խոսվում էր նոր ընտրական գործընթացների մասին, այն արատավոր երևույթները, որը որ նախկինում տեղի ունեցել, տարբեր գնահատականներ են ստացել, միջազգային կառույցներում է քննադատվել, Հայաստանում են տարբեր կառույցներ կամ միջազգային դիտորդներ գնահատականներ տվել, որը որ ես կարծում եմ մեր համար շատ դեպքերում պետք է արձանագրել, որ պատվաբեր չի եղել, եւ վստահության շեմի հետ կապված պարբերաբար մենք խնդիր ենք ունեցել թե քաղաքացիների մասով, թե քաղաքական կառույցների մասով։ Այս ամեն ինչով մենք մտահոգված լինելով հանդերձ, մենք գտնում ենք եւ այդ տրամաբանությամբ առաջնորդվելով, որ իրական ռեալ ժամանակահատված, այս ժամանակահատվածում մի հետաքրքիր իրադարձություններ կարող են զարգանալ, որ էականորեն փոխվի մթնոլորտը եւ քաղաքացիների տրամադրվածությունը։ Խոսքս գնում է հիմա արդեն իսկ ընտրական օրենսգրքի հետ կապված։ Այսինքն ընտրական օրենսգիրքը իր մեջ ինչ պետք է արտացոլի։ Այն մեծ վստահությունը, այս գործընթացը ի սկզբանե ինչ ձևով որ կանցնի, մեր երկրի քաղաքացիները համապատասխանաբար վերաբերմունք կունենան ընտրական գործընթացի հետ կապված։ Այսինքն, եթե մութ կողմերը կամ կասկածելի կողմերը կամ ռիսկային մասերը այնուամենայնիվ մնան տվյալ նախագծում, մենք պետք է արձանագրենք, որ ի սկզբանե Հայաստանի Հանրապետության քաղաքացին շատ հարցերում վերապահումներ է ունենալու ընտրական գործընթացների հետ կապված։ Խնդրում եմ հստակեցրեք ձեզ համար որոնք են մութ եւ ռիսկային կողմերը դե, այս հենց այս ժամանակահատվածի հետ կապված տարբեր քաղաքական ուժեր տարբեր հայտարարություններով հանդես են եկել, մենք էլ ենք հայտարարությամբ հանդես եկել, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունում շատ են կարևորում այս քաղաքական գործընթացը եւ մենք չենք կարող ոտքի վրա այս հարցերին մոտեցում ցույց տալ եւ մենք ունենք լավ մասնագետներ, փորձառու փորձագետներ, ովքեր որ աշխատանք են տարել եւ տանում եւ մենք մեր տեսանկյունն ունենք եւ մենք մեր փաթեթն ենք առաջարկել եւ առաջարկելու ենք առաջիկա այդ քաղաքական գործընթացներում մեր տեսանկյունով, բայց այս պայմանությամբ էլ մի քանի մտահոգիչ հարցեր կան, որոնց անպայման կանդրադառնամ, որոնք նաեւ մամուլում որոշակի արձագանք ստացել են։ Սենց հերթով անդրադառնանք այս հաղորդման ընթացքում եւ կարծում եմ նաեւ մեր գործընկերը հնարավորություն կունենա որոշակիորեն պարզաբանել։ Օրինակ նույն մամուլի հետ կապված, հասարակական կազմակերպությունների հետ կապված այդ սահմանափակումները, 8 անձի հետ կապված։ Չգիտեմ, այնտեղ շատ հարցեր կա, որ հիմա այս հաղորդումը, որ հիմա սկսենք փաստաթուղթերը դնենք մեր առաջ ու սկսենք քննարկել, որը որ միանշանակ ավելի բովանդակային քննարկումներ է կլինեն, բայց այս պայմանությամբ մոտեցումների հետ կապված որպես քաղաքական միավորի ներկայացուցիչ եւս այդ ամեն ինչի մասին կբարձրացնենք։ Ինչի համար պետք է հասարակական կազմակերպություններն ու լրատվամիջոցները, այսինքն ներկայացնեն երկրի նախագահան, վարչապետը կամ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, լավ, էլի տրամաբանված է։ Ինչն է դրա հիմքը, ինչն է դրա պատճառը։ Ես նաև հավել եմ, հա, ձեր ընդդիմախոսի հարցը, ինչու են դիտորդներից այդքան վախենում, ինչու է փորձառում դիտորդների լիցենզավորման, ըստ էության վերահսկողության համատեքստում դա է։ Վերահսկողության Ես չգիտեմ, երևի տեղյակ չեք, հեղինակները արդեն բազմիցս նշեցին, որ սա թյուրիմացություն է եղել, ուղղակի սխալ ինֆորմացիա գնացել, այդպիսի բան չկա, տեղական դիտորդները չեն հրավիրվելու եւ մասնակցել են այնպես, ինչպես ցանկանան, ինչպես եղել է, ուղղակի լիցենզավորման կարգի Չէ, դա թյուրիմացություն է եղել, դա հանվել է, այսինքն սխալ ինֆորմացիա գնացել։ Ինչ վերաբերում է սահմանափակմանը, նույնպես հեղինակները առիթ կունենան, իրենք է կխոսեն, ուղղակի ինչ որ մի թիվ վերցրել են, որպեսզի դրանից հետո արդեն քննարկումները ծավալվեն, որևէ այստեղ խնդիր չկա, կարող է այդ թիվը մեծանալ եւ այլն։ Ուղղակի քննարկման համար նախնական մի նախագիծ է, փաստաթուղթ է ներկայացվել, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան ընթերցելու եւ իրենց մտքերը արտահայտելու։ Այստեղ խնդիր չկա, որևէ մեկը չի ցանկանում, որ վստահության մթնոլորտը ցածր լինի, որ ընտրությունները այնպես անցնեն, որ վստահություն չներշնչեն եւ ընտրական օրենսգիրքն էլ լայն կոնսոլիդացիա արդյունքում չընդունվի։ Դա Պարոն Մարտիրոսյան, որը պետք է լինի, ովքեր այն ատյանը, ովքեր պիտի լինեն այն մարդիկ, ով պիտի որոշեն, այս լրատվամիջոցը պիտի մասնակցի, մյուս լրատվամիջոցը չպիտի մասնակցի։ Այդպիսի բան չկա, դա թյուրըմբռնում է եղել։ Ինչու համար է առաջարկվել թիվ։ Այդ թիվը թող չի եղել, փաստաթղթում դա հրապարակվել է։ Հրապարակվել է, հետո միանգամից դա այլ հարց է, բայց թյուրըմբռնումը այլ մոտեցում է, էլի։ Ես հեղինակների հետ խոսել եմ, հրապարակվել է, այնուհետև միանգամից այդ բանը վերացվել է։ Այսինքն հեղինակների կողմից կարող են բարձրաձայնել, որ թյուրիմացություն է եղել, ներողություն են հայցում, Համենայն դեպս հեղինակները այդպես են ասել։ Ես չեմ կարծում, որ նույնիսկ եթե այդպիսի բան գրածն է, դա կառավարության կայքում տեղադրված նախագծի օրինակում դեռևս շարունակում է մնալ։ Ամեն դեպքում նախագիծը դեռ ընդունված չի, սա նախագիծը ազգային ժողովում քննարկումները սկսվելու են առաջիկայում, լսումներ են լինելու պետական իրավական հանձնաժողովի կողմից կազմակերպված։ հետո հենց պետաիրավական հանձնաժողովում արդեն ընթացակարգով քննարկում է լինում, հետո լիագումար նիստում։ Բոլոր մեր գործընկերները, ես ինքս ունեմ բազմաթիվ ուրեմն առաջարկներ փոփոխությունների առումով ներկայացվելու են եւ վերջնական փաստաթղթի մասին արդեն խոսելիս կարող ենք ասել այս կամ այն դրույթը մնաց թե ոչ։ Հիմա այս Բայց մի վերադառնալով դուք Վահեին, պարոն Էնֆիաջանին հարց տվեցիք, որ անկյունաքարային է ընտրական օրենսգիրքը, այս առումով անկյունաքարայինը սահմանադրական փոփոխություններն էին։ Բոլոր օրենքները սահմանադրական, այդ թվում Հանրապետական կուսակցության խոստացած, հա, վստահելի ընտրությունների համար շատ կարևոր։ Այո, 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 բայց ընտրական օրենսգիրքը բխում է սահմանադրությունից։ Այսինքն սահմանադրական փոփոխություններ են կարևորագույնը, անկյունաքարային, առանցքայինը, եւ բարեբախտաբար մենք ունենք հիմա նոր սահմանադրություն, եւ սահմանադրությունից են բխելու բոլոր օրենքները, այդ թվում նաեւ ընտրական օրենսգիրքը, որը իհարկե շատ կարևոր է, որովհետեւ առաջիկա խորհրդարանական ընտրությունները իսկապես առանցքային են լինելու, կարևորագույն քաղաքական իրադարձություններ լինելու, եւ մենք պետք է լավագույնս պատրաստվենք դրան եւ իսկապես այդ ընտրությունները պետք է բարձր վստահություն ներշնչեն եւ մեր հասարակության համար եւ միջազգային հանրության։ Բայց պարոն Էնֆիաջան, ներողություն, նման օրինակ թյուրըմբռնումները, հիմա դուք կտաք հարցը, նման օրինակ թյուրըմբռնումները որտեղ են գտնում նախագծում, դուք չեք կարծում, որ արդեն իսկ վստահության մթնոլորտ չէ ստեղծում։ Ես հենց դրա մասին էի ուզում ճիշտ ասած խոսել եւ հարց տալ, պարոն Մարտիրոսյան, չեք գտնում, որ մենք նույն ձև, եթե այս պայդրությամբ նախ գործընթացը արդեն ասվեց ինչ ձևով է անցել եւ շատ հարցեր կա, որ կարծես թե ստվերում է մնում, ինչի համար, եւ երկրորդը հրապարակելուց հետո այնպես է ստացվում, որ կետեր կան, որ թյուրիմացությունը արդեն նորը հրապարակվել է, ոչ մի քաղաքական գործընթաց չի անցել, բայց արդեն հրապարակվում։ Չէ՞ խոսում, նախագծի նախագծի մասին ենք խոսում։ Նախագիծը դեռ այնպիսի փոփոխությունների կարող է ենթարկվել, որ, չգիտեմ, կյանքը ցույց է տվել, որ բայց հիմա դուք Վենետիկի հանձնաժողովում անցել է, Չէ, Վենետիկի հանձնաժողով ներկայացվել է։ Հա, Վենետիկի հանձնաժողովը դեռևս իր եզրակացությունը չի։ Ինձ ճիշտ հասկացեք, ես այդ Վենետիկի հանձնաժողովը նույն ձև որ ասում եմ, իմ համար սա այս ընդհանուր գործընթացի ոչ սկիզբն է, ոչ վերջն է, ոչ էլ գաղափարական էտալոնն է, ի վերջո, սենց վերցնենք, բայց միևնույն ժամանակ շատ կարևոր է այդ կարևորագույն մարմինը, որտեղ որ ներգրաված են լավագույն մասնագետներ, փորձագետներ, ովքեր որ համադրում են նաև մի շարք կոնվենցիաներով, իրավական ակտերով եւ իրանց դրական կամ բացասական կամ ինչ ռիսկեր են իրանք տեսնում իր հերթին։ Հիմա տեսեք, այս գործընթացը անցնելուց հետո հələ Հայաստանի Հանրապետությունում նոր երկրի քաղաքացու մասին չենք խոսում, որովհետև չի հասցրել երկրի քաղաքացին հասկանալ ինչ է դրական օրենսգրքի միևնույն ժամանակ նախագծի մասին է խոսքը գնում, բայց արդեն քաղաքական համակարգում այս ամեն ինչի մասին հələ առաջի կետով սկսել խոսալ եւ արդեն ասել թյուրիմացություն կա ստեղ, չեք կարծում, որ նման գործընթացները մեկ անգամ եւս անվստահության շեմը բարձրացնելու են գործընթացի հետ կապված։ Պարոն Էֆիաջան, քննարկումը երբ լինի ազգային ժողովում, դուք լիուլի հնարավորություն կունենաք հեղինակային այդ հարցը ուղղել։ Ես կարծիքը կհայտնեմ։ Ես էլ իմ հարցերը կուղղեմ։ Վենետիկի հանձնաժողովը դեռևս եզրակացություն չի հրապարակել, բայց նույնիսկ եթե հրապարակի, Վենետիկի հանձնաժողովի եզրակացություն պարտադիր բնույթ չի կրում։ Իհարկե լավ է, եթե դրական եզրակացության է արժանանում այս կամ այն օրենքի նախագիծը եւ այլն եւ այլն։ Այնպես որ հիմնական քննարկումները ճիշտ են կան, որտեղ մենք դա մեր պարտավորությունների շրջանակում է, մենք բոլորս 2002 թվականին բոլոր խմբակցությունները ստորագրել են այդ պարտավորության տակ, երբ մենք անդամակցում էինք Եվրոպայի խորհրդին։ Այսինքն դա մասնագիտացված մարմին է, լավ մարմին է, կարծիք է հայտնում եւ այդ կարծիքը կարեւոր է, բայց պարտադիր չի։ Հիմնական քննարկումները, կրկնում եմ, տեղի են ունենալով ազգային ժողովում, ազգային ժողովի պատգամավորների մասնակցությամբ։ Բազմաթիվ փոփոխությունների կենթարկվի, ես վստահ եմ, ես ինքս կրկնում եմ, ունեմ առաջարկներ, որոնք ներկայացնելու եմ հեղինակներին։ Պարոն Մարտիրոսյան, մի ուշագրավ ձեր նախորդ օրերի հարցազրույցներից եւ հայտարարություններից ուշագրավ դիտարկում։ Սահմանադրությամբ 100%-անոց համամասնական ընտրակարգ ամրագրվեց, դուք ինքներդ քանիցս ասել եք, որ մեծամասնական համակարգի կողմնակից եք։ Հիմա դուք փաստում եք, որ այսպիսով իշխանությունը փաստորեն կատարեց ընդդիմության, հա, պահանջը, ցանկությունը, բայց միևնույն է, ընդդիմադիրները շարունակում են դժգոհ մնալ։ Շատերը ուղիղ այդ վարկանիշային քվեարկության մեջ շատերը շատ վտանգավոր միտումներ են տեսնում, ասում են, որ սա խաբեություն է պարզապես, որտեղ մեծամասնական ընտրական համակարգն է պահպանվել։ Ես սահմանադրական իրավունքի մասնագետ եմ եւ սահմանադրական քննարկումների ժամանակ բազմիցս ուրեմն հնչեցրեցի տարբեր գաղափարներ, որ մեր ընդդիմադիրները լսեն։ Ուրեմն 100%-անոց համամասնական ընտրակարգ ամրագրել սահմանադրության մեջ, դա միայն քաղաքական կոմպրոմիսի արդյունքում կարող է, որտեղ գրեթե որևէ սահմանադրություն չկա աշխարհում, որտեղ ամրագրված այդպիսի մանրուք, սա մանրուք է, սա ընտրական օրենսգրքի մակարդակով որոշելիք հարց է։ Բայց դա մանրուք չի կարելի համարել։ Չէ, դե ուրեմն այնքան, ուրեմն տասնամյակների պահանջ էր, որ իշխանությունը կոմպրոմիսի գնաց, ասաց լավ, որպեսզի դուք վստահ լինեք, վստահություն, մենք կամրագրենք այս համակարգը սահմանադրության մեջ։ Շարունակում դժգոհ պարոն Էնֆիեջան, կբացատրեք։ Ուղղակի խնդիրը ինչու է, համամասնական ընտրակարգ, համամասնական ընտրակարգը ունի տարատեսակներ, ինչպես եւ մեծամասնականը։ Ռեյտինգային համակարգ կա, պրեֆերենցիալ, այս նախագծում ընտրական օրենսգրքի ավելի ճիշտ անվանումը կլիներ բաց ցուցակներով համամասնական ընտրակարգ, այսինքն տարածնում այն նաև ունի մեծամասնականի տարատեսակ, միջազգային իրավունքի մասնագետներից շատերը սահմանադրական իրավունքի համարում են այս ռեյտինգային քվեարկությունը մեծամասնականի տարատեսակ։ Սա հակասություն չկա, խառը համակարգի մի տեսակ է։ Բայց մենք հո չէինք կարող իսկապես սահմանադրության մեջ գրել նաև որ ռեյտինգային չի պիտի լինի կամ բաց կամ դա իսկապես արդեն մանրուքներ են, դա բանը։ Ստեղից է գալիս խնդիրը։ Ես կրկնում եմ, ինքս փոքրիկ մանիպուլյացիա, որը ինքս մեծամասնական 100%-անոց մեծամասնական ընտրակարգի կողմնակից եմ միշտ եղել եւ կարծում եմ դա է ամենաժողովրդավարական ընտրակարգը, երբ ընտրողը գիտի ում է ընտրում, իր ընտրատարածքում ումից է պահանջում, ում հետ է կապ պաշտպանում։ 100%-անոց համամասնական ընտրակարգը իհարկե ունի առավելություններ, հատկապես քաղաքական ուժերի համար։ Գլխացավանքը ավելի քիչ է, պետք չէ ամեն դուռը թակել եւ այլն, ընդհանուր ցուցակ լիդերներին ճանաչում են, քվեարկում են, բայց ընտրողի համար սա լավ տարբերակ չի, որտեղ ընտրողը չգիտի։ Դրա համար գոնե այս ներկայացված տարբերակը ինչ որ հնարավորություն ստեղծում է ընտրողներին հասկանալու իրեն իր տարածքում ինքը ում է ընտրում եւ որոշում կայացնել եւ իր տարածքի պատգամավորների հետ կապ պաշտպանել։ Ինչու իշխանության այս մեծահոգաբար մոտեցումը, մեծահոգությունը չեք ընդունում, ինչու եք ընդվզում, պարոն Էնֆիաջան։ Հիմա տեսեք, հարցը ընդվզելու չի, հարցը տրամաբանված պետք է լինի ամեն ինչ եւ ընկալելի պետք է լինի ամեն ինչ։ Եւ նորից չանդրադառնամ այն սկզբնաղբյուրին, ինչի մասին ես խոսեցի, մենք ուզում ենք վստահության շեմը ընտրական գործընթացների հետ կապված փոխվի մեր երկրում ի վերջո։ Մենք ուզում ենք ի վերջո Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական ամենաբարձր նորմերին համահունչ մենք ընտրություններ կարողանանք ունենալ։ Նախ մի քանի հարցեր, որ խոսակցությունից առաջացավ, էլի, չեք կարծում, որ համամասնական ընտրակարգ ասածը դա ենթադրում է, որ համամասնությունը ամբողջ հանրապետության ընտրողների, իսկ ինչպես։ Դա էլ կա։ Երկու տարբերակ։ Բայց տեսեք, արդեն երկուս ենք ասում։ Այո։ Իսկ համամասնությունը մենք ենթադրում ենք համամասնական ամբողջ կազմը։ Ընտրողը ըստ նախագծի դա քաղաքացուն կամ քաղաքական գործիչներին հեչ սկզբնական փուլում ինչ որ մի բան ոնց որ սենց հարթ չլինի, լավ, սենց մեղմ ավելի ասեմ, շատ հարթ գոնե ամեն կուսակցություն պետք է մասնագետներ լինեն ցանկալի, որոնք կարող են ասել, որ ախր դա տարատեսակներ ունի։ Բնականաբար տարատեսակներ։ Դե հիմա տարատեսակներից մեկն է ներկայացված նախագծում, դուք կարող եք փոփոխությունների ենթարկել։ Այսինքն սա կարող է փոխվել վարկանիշայինը, դուք կարծում եք, որ կարող է։ Հիմա հարցը ես չէի ուզենա որ փոխել, որովհետև այն հնարավորինս մոտ է մեծամասնականին, իսկ ես դրա կողմնակից եմ։ Հիմա տեսեք։ Դեռ հույս կա, պարոն Էնֆիաջան։ Հա, չէ, հիմա մի հատ տեսեք ինչի մասին է խոսքը գնում, բայց տեսեք հիմա դուք էլի իրարամերժ որոշակի մտքեր արտահայտեցիք, նախ ասել է, որ համամասնական ընտրակարգը ընդդիմադիր դաշտը 10 տարուց ավել պահանջելով հանդերձ, 10 դուք ասացիք 10 տարի եմ ասում։ 95 քաղաքական միավորներ են եղել 90-ականների սկզբից այդ են կարևորել։ Հիմա դրան չանդրադառնանք։ Զուտ մոտեցումների հետ կապված, որը որ դուք ասացիք։ Այսինքն համամասնական ընտրակարգը ընկալելի է եւ իշխանությունների կողմից կարծես թե այդ զիջում ասեմ կամ փոխադարձ ինչ որ վստահության մթնոլորտում այս գործընթացին անցնելու միտում է նկատվել։ Հիմա բայց մյուս կողմից էլ ասում եք եւ փառք Աստծո որ երկրորդ տարբերակը կա, որը որ իր մեջ ինչ որ որոշակի ինչ որ միտումներ կա, որը որ նախանշում է նաեւ մեծամասնական մոտեցումներ։ Արդեն իրարամերժ ինչ-որ մի բան։ Իրարամերժ, ասում դա Ես քանի որ տարատեսակ է, հաղորդումը ես համամասնականի ամեն դեպքում տարատեսակներից հասկանում եմ, որ ինքը այն թեման է, որ շատ երկար կարելի է խոսալ եւ ամեն կետի հետ կապված շատ երկար կարելի է էլի մանրամասնել, որովհետեւ նույն ընտրական գործընթացի հետ կապված, եթե խոսենք, նույն ցուցակները կազմվելու գործընթացը։ Այսինքն մինիմում 80 հոգու եւ 300, որտեղից են այդ թվերը վերցվել։ Ինչն է հիմք հանդիսացել։ Չէ, օրինակ Հեղինակները թվեր են վերցրել, որոնք որոնցից Պայմանական, հա։ հա, ինչպես Չէ, դուք ռուսերեն պարզապես ասում, будем իշխանության танцевать от ներկայացուցիչն печки, այդտեղից ենք սկսելու պարել։ Ինչ որ թիվ է վերցվել, նախագիծ է, սա Ինչ-որ մեկ, թիվ է, երկրորդ, 110 թող սա մեկ, երկրորդ, որևէ մեկը, ես կարծեմ երեկվա ասուլիսում էլ ասացի, որևէ մեկը մեր քաղաքական ուժերից որևէ մեկին չի խանգարում ներկայացնելու սեփական նախագիծ ընտրական Բնականաբար օրենսգրքի։ կներկայացնենք, բայց քանի որ արդեն ներկայացրած տարբերակ կա, ուզում ենք Այո, տրամաբանությունը իշխանությունը հասկանանք։ պարտավոր չէ միայնակ ներկայացնելու Ուզում են Չէ, հասկանալ հիմա ձեր տարբերակի իշխանության տրամաբանությունն ենք տրամաբանությունը։ ուզում հասկանանք։ Մենք մերը երբ որ կներկայացնենք, մենք մերի Ես ասում տրամաբանությունը եմ, կներկայացնենք։ նախագիծ է ներկայացվել, աշխատանքային նախագիծ, որը պետք է քննարկվի։ Այդ Թեկուզ այդ քննարկումը ծավալվելու է տարբերակում, առաջիկայում ազգային Պարոն Մարգսյան, ժողովում։ թեկուզ այդ տարբերակում ինչ որ հիմքեր կան, չէ՞։ Այո։ Պարոն Դե որոնք են այդ Մարտիրոսյան, հիմքերը։ Սահմանադրության մեջ նախատեսված է առնվազն 101 պատգամավոր։ Սա մեկ։ Երկրորդ, ազգային փոքրամասնություններին են տեղ տրվելու, 4 պատգամավոր են ունենալու ազգային Այսինքն ո՞նց է դա քվոտավորած է նույն ազգային Ինչու է փոքրամասնության հենց Ամեն այդպես, կուսակցություն ինչու ներկայացնելու 101 և առանձին ոչ ցուցակ։ 130 պայմանական Դե թիվը գիտեք ինչ, ինչու է եղել 131, նախկինում էլ եղել է 260 ինչ։ Դա որոշում այդպես է որոշում կայացվել։ Չէ, բայց ամեն ինչ տրամաբանված է եղել, նույն 131-ը երբ որ եղել է, մենք գիտենք որտեղից է Բացատրություն կար, 131-ը Որտեղից։ բացատրությունը եղել է Որն է։ 131-րդ կաթողիկոսի հիմքը ընդունել են, որ Հա, այդտեղից էդ է, են։ հա, Դե, տրամաբանությունը։ չես ասեմ, ամեն դեպքում դա ասվել է։ Դա, Հիմա այս պարագայում ի՞նչ է ասվում։ Ոչ մի բան չի ասվում։ Պարոն Շատ Մարտիրոսյան, լավ է, որ կրճատվում է թիվը, կան բազմաթիվ Չէ, ես կարող պատգամավորներ, ինքս պարոն մտածում եմ, որ Էկոյան, դուք գիտեք, 91 լինի։ որ իզուր են գրավում այդ որ խմբակցություններից են այդ Չեմ ասի, պատգամավորները, չեմ ասի։ նաև Միշտ էլ իշխող բոլոր խմբակցությունում էլ կան։ խորհրդարաններում է միշտ էլ եղել են ավելի արդյունավետ պատգամավոր, պակաս արդյունավետ։ Պարոն Մարտիրոսյան, իբրև իշխող, հա, ուժը ներկայացնող պատգամավոր, դուք բնականաբար հավատում եք, որ իշխանությունը հաջորդ ընտրությունները վստահության մթնոլորտում ազատ անկախ է կազմակերպելու։ Այդ դեպքում ի՞նչն է Բոլորը շահագրգռված են։ Բոլորը հայտարարում պիտի են, շահագրգռվեն, ամեն այո։ դեպքում նման այդ կերպ հայտարարում են։ Հիմա ի՞նչն է խանգարում այդ վստահությունը ստեղծելու առաջի քայլը անել և քվեարկողների ցուցակը հրապարակել։ Քվեարկողների, դուք նկատի ունեք Ինչը ընտրություններից հետո։ Ընտրություններից հետո ինչը էականորեն կնվազեցնի Սահմանադրական կեղծիքների, դատարանի հա։ որոշում կա այս հարցի վերաբերյալ։ Սահմանադրական դատարանը դեմ է արտահայտվել, սա Սահմանադրական դատարանի որոշում է։ Մեկ, երկրորդ, համարվում է, ես ինքս դեմ չեմ դրան ընդհանրապես, բայց այդպեսի որոշում համարվում է, որ դա Սահմանադրական դատարանը մերժել է քաղաքական ուժերի առաջարկը, հա, բայց չի արգելել ընդհանրապես։ Արգելել է, ընտրական իրավունքի գաղտնիության խախտում է համարվում, երկու, և երրորդ, էլի եմ վերադառնում Վենետիկի հանձնաժողովը, Վենետիկի հանձնաժողովը բացասական եզրակացություն է տվել դրան։ Պարոն Մարտիրոսյան, բայց Սա որևէ հարցի լուծում չի, արդյունքների այո կամ ոչի մասին չէ, խոսքը ընդամենը ընտրողների ցուցակի մասին է, որը հնարավորություն կտա կեղծիքները հաշվարկել։ Այո, միջազգային իրավունքում, մարդու իրավունքների մասում համարվում է սա ընտրողների ընտրելու իրավունքի գաղտնիության խախտում։ Ընդամենը սա է։ Եվ ամենակարևոր, չեմ կարծում, որ դա պիտի վստահության մթնոլորտը մեծացնի։ Հիմա մենք, եթե ամեն ինչ լավ ստացվի, էլեկտրոնային քվեարկության անցնենք, սա ուղղակի ֆինանսների հարց է ավելի շատ, որովհետև նույնականացման քարտերով պետք է քվեարկեն մարդիկ էլեկտրոնից, ոչ բոլորը մեր համաքաղաքացիներից ունեն այդ քարտերը, եթե չեմ սխալվում, ուղիղ կեսը չունի, 600 հազարի չափ մարդ։ Եթե դա հնարավոր է, դա պիտի վստահությունը բարձրացնի, որովհետև դրանով փաստորեն բոլոր խնդիրները լուծվում են։ Մարդ եկավ քվեարկեց, վերջ, բոլորը տեսան, որ ինքը քվեարկել է, իր նկարը պատկերվում է եւ այլն։ Ընտրողների ցուցակը վերջում հրապարակելով, չհրապարակելով, չեմ կարծում ինչ որ հարց լուծվի։ Պարոն Էնֆիաջյան, Սահմանադրական դատարանի հայտնի վճիռը, որը վկայակոչվում է, դիմող կուսակցություններից մեկն էլ Բարգավաճ Հայաստանն էր։ Այդպես եք ընկալել, որ վերջի ատյանի ճշմարտություն է, որը արգելում է ցուցակների հրապարակումը։ Դատարանի վճիռը ես հիմա չեմ ուզում քննարկեմ, քանի որ նաև մեզ հուշում եմ, որ շատ կարճ ժամանակ է մնացել մեր հաղորդմանը, բայց այնուամենայնիվ կարևորագույն հարցերին ուզում եմ անդրադառնալ։ Չեք կարծում, որ եթե նույն ցուցակների հետ կապված, նույն անուն ազգանուն հասցե հրապարակելուն հետ մեկտեղ, մենք հրապարակենք ամսաթիվը, Երբ է տվյալ քաղաքացին հաշվառվել տվյալ հասցեում։ Չեք կարծում, որ սա ահագին հարց էր, նույն այդ ցուցակները հրապարակելու, ընտրություններից հետո կլուծի։ Այսինքն, այստեղ վստահության հարց կա, եւ եկեք մի բան էլ հասկանանք, մենք ի վերջո խոսում ենք մի երևույթների մասին, այն դրսևորումների մասին, որոնց մենք ականատեսն ենք եղել։ Մեկ օրինակը, երկու օրինակը կամ բազմաթիվ օրինակները, բնականաբար դրանք արդեն մտահոգության տեղիք են տալի, եւ մենք ուզում ենք այդ ռիսկերը բացառել եւ համապատասխան գործիքներով օժտել համապատասխան օրենսգիրքը, օրենքը, որպեսզի մենք հետագայում նման խնդիրների չանդրադառնանք։ Եւ քանի որ այս պայմանությամբ շատ է արծարծվում այս հարցը, օրինակ որպես մոտեցում, ի՞նչն է պատճառը, որ չի գրվում նաեւ ամսաթիվը, երբ է տվյալ անձը հաշվառվել տվյալ հասցեում։ Եթե այդ հաշվառումը լինի, ես կարծում եմ շատ հարցերի պատասխաններ կլինի, որովհետեւ ընտրություններից հետո էլ պետք չէ արդեն այդ ցուցակները հրապարակել։ Ընտրություններից առաջ արդեն մարդիկ կարող են մոտիկանալ եւ հասկանալ, օրինակի համար X ընտրատարածքում, չգիտեմ, մեկ ամիս առաջ կամ մեկ տարի առաջ 100 կամ 200 կամ շատ ավելի մեծ թվերով մարդիկ են հաշվառվել։ Մարդը հաշվառվել է, իր իրավունքն է, որտեղ Բայց այդ ամբողջ գործընթացը անելուն զատ մեծ մեծ խնդիր չի, ես կարծում եմ սա լուրջ միտում կլինի։ Ընտրությունների համար որևէ խնդիր չեմ տեսնում, կարող եք դա առաջարկել, բայց դա ինչ հարցի լուծում է։ Առաջարկում եմ, ես ասում եմ ինչ հարցի լուծում է առաջարկում։ Ցուցակները ինչի համար են ասում հրապարակեն, որովհետև կասկած կա, որ մարդիկ կան, որ հետո են հաշվառվում կամ հաշվառվել են ընտրություններից մեկ ամիս շուտ, եւ հանձնաժողովի անդամներն ու վստահված անձին կարող են տեղեկանալ, դա գաղտնի ասելով չենք ասում փակած։ Բայց հանձնաժողովում չի կարողանում վերահսկել այդ ամբողջ գործընթացը, եթե քաղաքացին գալիս է անձնագրով գրանցված, օրինակ եմ ես բերում, էլի կոնկրետ ինչ-որ օրինակով չէ, որպես երևույթ, որ կարա լինի։ Գալիս է եւ ներկայանում է եւ մասնակցում է քվեարկության եւ նույնիսկ կամ տվյալ քաղաքացին, ցենց ասեմ, կոնկրետ հանձնաժողովի ներկայացուցիչը, X կուսակցության ներկայացուցիչը, ինչ որ չեմ ասում ՀՀԿ կամ օրինակի համար ներկայացուցիչը, որը որ նստած է այդ ցուցակների առջեւ եւ այլ անձնագրով կամ իր անձնագրով ուրիշ մարդու փոխարեն, որը որ երկրում չի գտնվում, գալիս է իր փոխարեն ստորագրում է, մտնում քվեարկում է։ Դա հնարավոր է, չէ՞։ Կամ նույն էլեկտրոնային համակարգում, կներեք, էլեկտրոնային համակարգը ինչ ձևով է ֆիքսելու, այսինքն մենք այս ամեն ինչը շատ մեծ հարցեր են։ Էլեկտրոնային համակարգին, եթե հնարավոր լինի, տեխնիկապես հնարավոր լինի անցնել մինչև մյուս խորհրդարանական ընտրությունը, սրանով կլուծվեն բացարձակապես բոլոր հարցերը, ուղղակի այստեղ քննարկման շատ երկրներ բազմաթիվ երկրներ համակարգի անցել են եւ անվստահության շեմը ավելի է խորացել։ Այնպիսի երկիր, ինչպիսին Ղրղզստանն է, օրինակ, անցել է եւ այնքան բարձր վստահություն կա այդ համակարգին, մեր գործընկերներից շատերը։ Բայց ես չեմ կարծում Հայաստանի Հանրապետության համար ինչ որ ընտրական գործանաշ ինչ որ ցուցանիշի էտալոնը պետք է լինի Ղրղզստանը։ Պատկերացրեք, որ Ղրղզստանի նման երկրում վստահություն է ներշնչել։ Ավելի մեծ է, քան Հայաստանում։ Իսկ մեր մոտ դեռ չկա, ցավոք սրտի։ Ես կարծում եմ, տեխնիկապես եթե հնարավոր լինի այդ հարցը լուծել մինչև մյուս ընտրությունները, բոլոր խնդիրները այստեղ վերանալու են ընդհանրապես։ Եվ բոլորը պիտի շահագրգռված լինեն։ Սա զուտ տեխնիկական հարց է, ոչ թե Այնուամենայնիվ մենք ուզում ենք իրական այնպիսի օրենսգիրք ունենալ, որը որ պետք է արտացոլի ընտրողների իրական պատկերը ընտրություններից հետո։ Մենք ուզում ենք այնպիսի օրենսգիրք ունենալ, որպեսզի վստահության մթնոլորտը դեպի դրականը փոփոխությունները, միտումները ակնհայտ լինեն, եւ շատ կարեւոր մի բան, դրա նախապայմաններն ու հիմքերը այ հենց հիմա են, այս գործընթացներում են, եւ այն վստահության շեմը, որը որ կարելի է հիմա սերմանել, ես կարծում եմ ամենալավագույնը ժամանակահատվածն է, իսկ դրա լավագույն նախաձեռնությունները կոնկրետ քայլերն են։ Քայլերն են։ Շնորհակալություն, մեր հաղորդումն արդեն մոտեցավ ավարտին։ Պարոն Մարտիրոսյան, հուսանք ձեր լավատեսությունը այդուհանդերձ իրականություն կդառնա եւ այս նախագծում վիճելի հարցերին կտրվեն լուծումներ, որոնք իսկապես վստահության մթնոլորտ կստեղծեն 2017 թվականի ընտրությունների համար։ Հիշեցնեմ, առցանց առավոտի եթերում դեմ առ դեմ հաղորդաշարն էր, մեր հյուրերն էին Հանրապետական խմբակցության պատգամավոր Լևոն Մարտիրոսյանը եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Էնֆիաջյանը։ Շնորհակալություն, կհանդիպենք։